Հայաստանը իրեն երաշխավոր է ընտրում իր համար վտանգ ներկայացնող երկիրը։ Դա աշխարհում անօրինակ փորձ է, որ այն երկիրը, որը մեզ վտանգ է ներկայացնում մեզ համար, մենք ուզում ենք նա լինի մեր անվտանգության երաշխավորը։ Ասենք, տեսեք ուր ենք։ Ու այդ երկիրը ոնց է կարծում, իր ամբիցիաներ չի ունենա Հայաստանը կլանի։ Իհարկե կունենա, բնակչությունն է 80 միլիոն, 10 միլիոն, 90 միլիոն թուրքական շրջապատում ենք։ Մենք պետք է պահենք Հայաստանի հայկականությունը։ Եվ դա է մեր հիմնական քայլը այս պահին, մեծ հայ ժողովրդի համար մեծ փոփոխություն բերող քայլը, որ զարգացնենք Հայաստանը, փորձենք ապահովել այնպիսի միջավայր, որ մեր հայրենակիցները վերադառնան Հայաստանի, բնակչությունը իրապես աճի։ Ոչ թե ասֆալտ անենք, մի հատ գործարան, որևէ համայնք ուր գնացել եմ, Երևանից դուրս մի հատ գործարան չի կառուցվել։ Բոլոր տեղերը կնեք, Թալին գնացինք, որևէ բան չի կառուցվել գործարան։ Բանը Ստեփանավան գնացինք, որևէ բան չի կառուցվել, չի կառուցվում։ Գործարաններ չեն կառուցվում, մարդիկ չեն աշխատում, ինչ անեն։ Ստեփանավանը Հայաստանի ամենագեղեցիկ վայրերից մեկն է։ Տուրիստ չտեսանք մի հատ։ Մայիսին ամենալավ սեզոնին։ Ինչի համար, որովհետև ոչ մի պրոյեկտ չեն անում։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։